Ադրբեջանցիներն այսօր առավոտյան Խաղաղ բնակչի են սպանել օկուպացված Հաթերք գյուղում։ Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանի տեղեկություններով թշնամին ոչ միայն չի պահպանում հրադադարի ռեժիմը, այլև կրակահերթ արձակելով շարժվում է Ստեփանակերտ։ Եվ Լախում Ստեփանակերտ Բաքու բանակցությունների մեկնարկից մոտ 10 րոպե առաջ 11:30-ի սահմանում են ադրբեջանցիները կրակել Ստեփանակերտի ուղությամբ։ Արցախի ներքին գործերի նախարարության հաղորդմամբ մայրաքաղաքի հարակից տարածքներից ադրբեջանական զինուժը կրակել է հրաձգային տարբեր զինատեսակներից։ Կրակոցները լսվել են նաև Ստեփանակերտի կենտրոնում։ Ստեփանակերտում իրոք լսվում են կրակոցներ, բայց դա Ստեփանակերտի կենտրոնում չէր եղել, այդ փոխհրաձգություն ինտենսիվ չի եղել, բայց երևի 15-20 րոպե։ Ադրբեջանական զորքի Ստեփանակերտ մտնելու մասին լուրերը կեղծ են, պնդում է Արցախի նախագահի խորհրդականը։ Հուսահատ արցախցիների շրջանում խուճապ առաջացնելու նպատակով են տարածվել տեղեկությունները, թե ադրբեջանցիները ներխուժել են մայրաքաղաք իրենց դրոշն այնտեղ բարձրացնելու համար։ Շատ են լինում տեղեկատվական խուճապ առաջացնող տեղեկություններ, իրականությանը չի համապատասխանում։ Ամեն ինչ նայում է, նորմալ է, նորմալ ասած հարաբերական ձևով, իհարկե։ Պաշարված երկրի մայրաքաղաքում իրավիճակը հասկանալու ինչպիսին է պետք լինել։ Ստեփանակերտում չկա լույս, բջջային կապը, ինտերնետը թույլ է, համայնքների մեծ մասի ու մայրաքաղաքի միջև կապը ամբողջությամբ կտրված։ Արցախի էլեկտրահամակարգը սնուցող մի շարք ենթակայաններ գտնվում են ադրբեջանական վերահսկողության տակ, վերականգնողական աշխատանքներ են անում կապի օպերատորը, էներգամատակարար ընկերությունը։ Շրջափակված Արցախում երրորդ օրն է բազմաթիվ բնակիչների ու զինվորականների ճակատագրեր անհայտ են։ Լուրեր կան թե իրենց համայնքներում, անտառներում շրջափակված արցախցիներին փորձում են տարհանել ռուս խաղաղապահները։ Ոսել եմ էլի է շրջափակված քաղաքի կամ գյուղի բնակիչների հետ, բնակիչներ էլ կան նույն վիճակում, որոնք ասում էին, որ այո, խաղապահների տեղափոխում են, բայց չգիտեմ ինչքանով է հասնում այդ ինֆորմացիան անվանական արդեն Ստեփանակերտ, որտեղ ես ինքս իրենք ճշտել չեմ կարողանում, մենք նաև կապի խնդիր ունենք։ Ստեփանակերտի բոլոր փողոցները լցված են տեղահանվածներով, սոված, վախեցած, անորոշության մեջ ապրող։ Արցախի օմբուդսմեն Գեգամ Ստեփանյանի տարածած լուսանկարներում քաղաքապետարանի մոտ հավաքված մարդիկ են, որ հարազատներին են փնտրում, բակերում կանայք են, փայտի վառարանների վրա կերակուր են պատրաստում ամենասև օրը գլորելու համար։ Մեր մասին ոչ մի նեմ մտածում չեմ։ Հայաստանում ապրող թեկուզ դուսերում մեզտեղ խելա խոխ ենք ունենք, սաղենը սովաս ծարավ, լույսը կավեջ, գազը կավեջ, պլուս մարդկանց մշիներում սալարկա բեզին չկա, քինայի խոխին տսնա, քինապարի կամին տսնա, շատ բիներն է կա։ Փաշինյան, աո լակուտ, աթորքի ծունուն, այս քանին պատասխանը դու պիտի տասը է, մեր մունք ստղան դուս կյանք, մի դի Հայաստան կյանք։ Խորտակվող կյանքերի, փշրված երազանքների, անորոշության ու ցավի ծանր լռություն է իջել Արցախի վրա։ Ես հիմա Ստեփանակերտի հրապարակում եմ, որտեղ հավաքված են տարբեր շենքերի դիմաց այդ հարազատների, իրանք զինվորերը, խեքին կորցրածները, ու չգիտես որ մեկին հասնես, որի ուղղությամբ գնաս, ուրին ինչ-որ բան ասես։ 1340 արցախցի կա այս պահին ռուս խաղաղապահների կանաչ վրաններում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Լեռնային Ղարաբաղի տարհանված բնակիչներին ռուսները կացարան են հատկացրել ու տաք սնունդ։ Ստեփանակերտի օդակայանում հավաքված արցախցիների մի մասին տուն են ուղարկել խաղաղապահները։ Թույլատրել են օդակայանի տարածքում մնալ միայն նրանց, ում իրենք են տարհանել։ Այն մարդկանց, ովքեր իրենք են էվակուացել, իրենց խնամքով զբաղվում են, բայց այն մարդիկ, ովքեր իրենց խնամքով ուղղակի խուճապի գնացել էին, այդ մարդկանց որդորել են գնալ իրենց տները։ Արցախի ոստիկանությունը ուժեղացված ծառայություն է իրականացնում Ստեփանակերտի կենտրոնական ու ծայրամասային փողոցներում բնակչության անվտանգությունն ապահովելու նպատակով։ Լիլիթ Խալաթյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։